Կարևորը որ դիրոջ հետ ըլանք եւ իր խոսքերը լսենք, վայելենք, իրար վայելենք անշուշտ, բայց նաեւ կարևորը որ ազո խոսքը լսենք։ Ազո խոսքը լսելու համար ականջ պետք է դերը մեզի, չէ՞։ Եվ ես ցեզի լավ լուրմը պիտի դամ, Աստված ականջը դվեր է ցեզի։ Հիմա այդ ականջը կործազելն է, որ պիտի սորվինք, իբր հավատացյալներ, ականջի կործազելն է, որ պետք է սորվինք։ Սուբկիրքը մեզի շատ կխոսի ազդո ցայնի մասին, ես անոր մասին պիտի խոսեմ մի քիչ ցեզի, ազդո ցայնը։ Ազդո ցայնը, որ սուբկիրքի մեջ գրված է, գսե ազդո ցայնը անչափ զորավոր է, որ գսե երկինքն ու երկիրը գսե գհալի դիրոջ ներկայության մեջ։ Ազդո ցայնը գսե անչափ մեծ է, որ գսե զորավոր է, որ գսե ճուրերը գսե գթաթարեցնեն։ Ազդո ցայնը գսե անչափ մեծ է, որ գսե իր մեծությունը գսե բոլոր դիեզերքը գխանքարի։ Ասիկա գտնակ Սաղմոս 29-ին մեջ, գտնակ Հոբ գիրքի մեջ, բայց գրեթե ամբողջ Հոբ գիրքի մեջ մեզ գխոսի ազդո ցայնի մասին։ Գիտեք, շատերս մենք կգարձենք, որ Աստված մեր ընկերն է։ Երբ ուզենք կխոսենք, երբ ուզենք Աստվածին գսենք, երբ ուզենք գաղոթենք, երբ ուզենք այս եւ կամ այն։ Բայց գուզեմ ցեզ ասել, թե հին գդագարանի մեջ, երբ Աստված խոսեցավ Իսրայելի ժողովրդին, գիտեք, Սինա լերավրան, անաբատ տարավ ժողովրդին, եւ Սինա լերավրան սկսավ խոսիլ, ինքը իր ցայնով սկսավ խոսիլ։ Եվ երբ իր ցայնով սկսավ խոսիլ, անչափ զորավոր էր այդ ցայնը, անչափ մեծ էր այդ ցայնը, որ Իսրայելի ժողովուրդը Մովսեսին դարձան եւ ասեցին. Մովսես, Աստծո ուսը էլ չի խոսի մեզի հետ, դու խոսիր մեզի հետ։ Մենք չենք կրնար թիմանալ Աստծո ցայնին, չենք կրնար այդ ցայնին զորությանը տակ, մենք մնալ Տեր ոտքի։ Աբրիլ, Աստված անչափ մեծ է, անչափ սուրբ է, անչափ քերբանական է, անչափ ամեն ինչ վեր է, որ իր ցայնը դիեզերքի բոլոր շարժումները իր դեղը գտնի։ Աստծո ցայնով է, որ այսօր մոլորակները կշարժին, Աստծո ցայնով է, որ այսօր դիեզերքը կշարժի, Աստծո ցայնով է, որ այսօր արևն իր գործը գնի։ Եվ իր ցայնն է, որ ամեն դիեզերքը այսպես կբահի իր նորմալ դեղը, իր բնական դեղը։ Եվ մենք կգարձենք, որ Աստծո ցայնը այսպես մարդկային է։ Կգարձենք, որ Աստծո հետ գնանք խոսիլ եւ ստանալ իր մեծ ցայնը լսել, կամ հավատալ, կամ եւ այլն։ Այսօր ես ցեզի սորվեցնեմ իղբարդեր քուրեր, որ եթե Աստված իրական խոսի ցեզի հետ, լավ լսեցեք, եթե Աստված իրական խոսի ցեզի հետ, բոլորը դալ գհալիք։ Եվ որ ասեմ բոլորդ, բոլորս մարդս, եւ որ Աստված իրական իր ցայնը փանա, բերանը փանա եւ սկսի խոսելու, մեկը չի գաս աշխարհի մեջ, որ գրնա իմանալ Աստծո մեծությունը, սրբությունը շատ է։ Ամեն։ Բայց նաեւ այդ մեր Աստվածը գուզի հասցնել մեզի այդ խոսքերը, գուզի քալ մեզի, որ աս մեր բզդիկ ուղեղին մեջ երկնային բաներ սորվինք, երկնային բաներ հավատանք։ Եվ անոր համար հինգ դագարանի մեջ ոչ մեկը գրնար մոդենալ Աստծո, բացի այն անձերը, որ Աստված ինք թույլ գուդար, որ մոդենա։ Ոչ մեկը գրնար մոդենալ Աստծո, բացի այն անձերը, որ իրենք ներս գուդային։ Հիմա երբ որ ես կարոզեմ ցեզի գսեմ բոլորդ մոդեցեք Աստծո, Աստված եւ այլն, հինգ դագարանի մեջ այդպես բան չի գար, գսեին, որ դու Աստված քեզ չընդունիր, դու չընդունիր, դու չընդունիր, դու չընդունիր։ Միան Աստված ինքը որոշեր քեզի, քեզի, քեզի եւ քեզի։ Ինչու՞։ Աստված ինքն է, որ կքաշե մարդը թեպի իրեն։ Հիմա այդ իր ցայնը անչափ զորավոր է, որ հազիվ մեկը գլսեր ազողը ցայնը, գսեին վայ վայ վայ, պիտի մեռնինք։ Ուրեմն նոր գտագարանին մեջ, երբ որ Հիսուս եկավ այս աշխարհը, գիտեք այդ այլագերբության լերը ելավ, գիշեք այլագերբությունը, որ ելավ լերան վրա, հետ առավ երկու աշակերտ, երեք աշակերտներ եւ այլագերբեցավ, մի անգամ այն հագուստը փոխվեցավ, ջերմակ եղավ, սպիտակ եղավ, այսպես աստվածային փայլությունը եկավ, եւ գսեն արաքյալները գսեն վախցան եւ ինգանք հետին մերածիպես այդ դիրոջ աստվածային երևույթին արժեվ Հիսուս աստվածային երևույթ հակավ։ Եվ երբ որ Հիսուս աստվածային երևույթ հակավ, մարդը չի գրծավ թիմանալ, նույնիսկ իր աշակերտները։ Եվ այդ ռոբեին, եթե շարունակվեր այդ ռոբեն, երեք անգամ պիտի մեռնեին։ Ինչ պատահեցավ։ Այն ադենգսը սուբկիրքը
Մատթեոս 17-ը գարտակ հասկանաք, այն ադենք ես սուբկիրքը ամպ մը եկավ Աստծո եւ մարդկանց միջեւ եւ այդ ամպը երբ որ եկավ այդ ամպի մեջ են ցայն մի ելավ նորեն նույն ցայնը եւ հազիվա ցայնը եկավ բոլոր արդեն խեղտված էին այդ ցայնը ասավ այս է իմ սիրելի սիրելի որդին որուն հավներեմ լսեցեք անոր Աստվածային ցայնը հանցնեց այդ ցայնին զորությունը Հիսուսի վրա Եվ Հիսուսի անձնավորության մեջ են աստվածային ցայնը սկսավ լսվելու բայց թեթև ձևով։ Եթե Հիսուս իր աստվածային զորությամբ խոսեր մարդկանց հետ, մեկը չէր մնար։ Եվ որ գլսենք մարդիկ հավաքվում են Հիսուսի չորս կողմը, ճաշկուտար Հիսուս, հրաշներ գներ, այ ինչ լավ բաներ, Հիսուս, Հիսուս ջան, Հիսուս, Հիսուս ջան, բայց եթե Հիսուս իր աստվածայինը սկսեր մեջտեղ հանելու, ցեզի ասեմ, իր երեք աշակերտները, որ իր մտերիմներն էին, մեռան, մեռան դիպես եղան։ Նույն բանալ մարդ արարածին գիտելար։ Ուրեմն Աստուծո ցայնը, որ բոլորիս կգրնա նույն դեղ կամեցնել, անցայնը եկավ Հիսուսի վրա, որ Հիսուս անցայնը թեթևցնե եւ մեզի մարդկային հասկացողությամբ հասցնե։ Ամեն։ Հիմա գտեստիկ որ ворչապ կարևոր է Հիսուսի անձնավորությունը քրիստոնյա մեր հավատքին կամ բարձրապես մարդ արարածին։ Եթե Հիսուս չլա, ոչ մեկերնից աս աշխարհին մեջ, ворչապալ հավատացյալը լան, ոչ մեկը իրավունք ունի ազո մոդենալու։ Գզարմանան մյուս կրոնկները, որ Հիսուսը չէ մեր, որ գմերջեն, գսեմ, վայ, ինչպես դու ազո պիտի մոդենա գորմը։ Մեր հայրը, որ գսեն քրիստոնյա, քրիստոնյա, Հիսուսեն լուրջունին, ինչպես օրմազո արչը պիտի լենա մարդիկը։ Ինչպես մարդը ազո արչը պիտի լե։ Եթե Հիսուսը իր եւ ազո միջև չէ։ Քանի որ Աստված գրագոտ կսի Աստված մնի, որ գայրի, իր սրբությամբ համար գայրի։ Գիտեք, որ գրագը զորավոր է, գրագը։ Եթե որ զորավոր է, եթե որ պլաստիկ կբեր, պլաստիկի ցակ ինչ է, հա, թեթև պլաստիկը եթե որ մոդեցնեք, թեր չի տպածեն գայրի։ Ինչու՞։ Պլաստիկը քանի որ դգար փամն է, թեթև փամն է, իսկ գրագն էլ զորավոր է։ Եթե ворչապ ավելցնես այդ գրագին զորությունը, անչափ պլաստիկը, ворչապ հերույը, անչափ են ատտեղին գայրի։ Ворչապ գրագը մեծնա, ворչապ գրագը գզորանա, անչափ շուտ գայրի դիմացինա։ Աստված անչափ սուրբ է, անչափ զորավոր է, անչափ մաքուր է, որ քեզի պես ինձի պես մեղավորները հերույեն դեսնեն գայրին։ Հալելույա։ Եվ անոր համար է որ գսեմ մենք չենք կրնար այս ցևով ոչ մեկ ցևով ոչ մեկ ադեն մարդ մը կրնա մոդենալ այս սուրբ ներգայության մեջ անոր համար եկավ Հիսուսը Հիսուսը եկավ ասելով այն Աստվածը որ դու չես կնար մոդենալ հիմա ես եկա որ թեթև ծնեմ որ դու գարենաս մոդենալ եւ Հիսուսով գարենաս ազո զավակը դառնալ հալելույա եւ հոն է որ երբ Հիսուս եկավ Աստվածը ասավ հիմա իր ցայնը պիտի լսեք Ինցանս չեք լսել։ Եթե ինցանս ուզեք լսել, գմերնիկ։ Եթե դուք ազդո գուզեք մոդենալ առանց Հիսուսի, անգարելի։ Որչապ մեղավորես դու, որչապ սուրբ է ինքը, ինչպես կնաս մոդենալ իրենը։ Ինչպես կնա գրագին պլաստիկը մոդեցնես։ Ամեն։ Ուրեմն հոս առաջին գետն է որ գուզեմ ասել, ազդո աստուծմե ստանալու համար, ազդո ցայնը լսելու համար դու անպայման պետք ունես Հիսուսի։ Որ Հիսուսի ցայնը ըլլա քեզի համար դիրոջ հորը ցայնը հալելույա հիմա եկեք հետս բացեք հովաննու ավետարան 10-րդ գլուխ եւ պիտի գարտանք առաջին 5 համարները հետո 14-16-ը պիտի գարտանք 14-16 հովաննու 10-րդ ավետարան հովաննու գլուխ 10 Եղավ գարտամ Հիսուս խոսող ինքն է Եվ գսե ճշմարիտ գսեմ ցեզի Անոր թռնեն չի մտներ ոչխարներուն փագը հաբա ուրիշ դեղ է անիգա կողու ավազագե Բայց անոր թռնեն գմտնե անիգա ոչխարներուն հովիվն է Թեռնաբանը գփանա անոր եւ ոչխարները անոր ցայնը գլսեն։ Ու իր ոչխարները անունով կգան չէ եւ դուրս կհանե զանոնք։ Երբ իր ոչխարները կհանե, անոնց արջևեն գերտա ու ոչխարները իր յետևեն գերտան։ Վասնզի,
Անոր ցայնը գջանչնան։ Սակայն օդարի յետևեն չեն երթար, հաբա անգի գփախչին, վասնզի օդարներուն ցայնը չեն ջանչնար։ Հովաննու 10-րդ գլուխ 140։ Եկեք երթանք 14-րդ համարը։ Խոսողը Հիսուսն է։ Ես եմ բարի հովիվը։ Գջանչնամ իմիններս ու գջանցվիմ իմիններս։ Հասկացաք, չէ՞, գջանչնամ իմիններս ու գջանցվիմ իմիններս։ Ինչպես հայրը զիս գջանչնա, ես ալ հայրը գջանչնամ ու իմ գյանքս ոչխարներուս համար գտնեմ։ Ուրիշ ոչխարներ ալ ունիմ, անոնք այս փագեն չեն, զանոնք ալ պետք է որ բերեմ, ու իմ ցայինս մտիկ բիդի ընեն եւ ըլլան մեկ հոդ ու մեկ հովիվ։ Հիսուս այս աշխարհ եկավ մարդ փրկելու, չէ՞։ Հիսուս այս աշխարհ եկավ, որ մարդուն մեղքեն ազատելու եւ մարդուն ազատություն տալու, փրկություն եւ ազատություն։ Որ երբ վերջին օրը ըլլա եւ Թադաստանին օրը ըլլա, մարդը դժոխ չերտա, տրախ չերտա։ Եվ Հիսուս երբ եկավ, եկավ որ այդ իր քալով մարդկանց ազատի սատանայական ցերկերեն։ Ամեն։ Քանի որ մարդը միշտ ցերկի մեջ է։ Խնդրեմ, որ կա գեղեցի աշտամունքի ամեն տելեֆոններ հաշկացեք կամ նեդեսեք դուրսը։ Հալելույա։ Երբ որ եկավ Հիսուս, եկավ որ մարդուն սատանայի ջանգերեն դուրս ազատի։ Մարդը միշտ մեկումը ցերքին մեջն է։ Ամեն։ Չի գրնալալ մարդը ներուն ապրի։ Մարդը մեկումը ցերքին մեջն է։ Գամ մեղքի եւ սատանայի, եւ գամ Քրիստոսի եւ Աստծո։ Ուրեմն Հիսուս եկավ որ մարդուն այդ սատանայի ջանգերեն դուրս ազատի։ Եվ գսե ես կազադեմ գսե, ես եմ դուրը, ես եմ հովիվը, ես կազադեմ գսե, եւ անդերեն դուրս կանեմ իրենց գսե, եւ գարաշնորթեմ գսե իրենց, ուր գարաշնորթե։ Փարի հովիվը փարի դեղեր գարաշնորթե։ Ամեն։ Փարի հովիվ չար դեղեր չա, փարի հովիվ փարի դեղեր։ Անորմը Հիսուս փարի հովիվն է։ Եվ ցեզի լավ լուր, մեկ հատ փարի հովիվ գա։ Հիսուսն է։ Հիմա նայեք այստեղ որ գարտանք։ Ինչպես կբադահի այդ բանը։ Ինչպես մարդը սատանայական ջանգերեն դուրս կելի եւ գմտնա Հիսուսի ցերքին ապահովության մեջ։ Ինչպես դարտացինք, մի հատ կարեւոր բան մնա։ Գսի ան որ իմ ցայնս կլսի։ Ուրեմն քախնիկը քու աբակայի համար Հիսուսի ցայնը լսելն է։ Քախնիկը։ Եթե գուզես քու ցանկդ հառաչանա, որ Հիսուս առաջնորդ է քեզ, եթե գուզես որ Հիսուս բարի հովիվ քեզ տանի այն դեղերը, որ ինք որոշած է քեզի համար, ուրեմն քախնիկ մգա եւ աստեղ գարտացին 3 անգամ գսե իմ ցայնս լսել։ Հիսուսի ցայնը լսել, Աստծո ցայնը, հոր Աստծո ցայնը չեմ գրնար լսել, քանի որ եթե ուզեմ լսել ես գայրիմ։ Անոր համար Աստված ղրգեց Հիսուսը, որ Հիսուսի ցայնը լսենք։ Հիմա մենք որ գսենք մենք հավատացյալ ենք, հավատք ունենք, Հիսուսը գհավատանք եւ այլն, ցեզ ասեմ, էլ մոռացեք այդ բարերը։ Մի ասեք էլ հավատացյալ ենք։ Մի էլ լակ հավատացյալ։ Բայց Հիսուսի ցայնը լսեցեք։ Բոլորովին դարբեր ասիկա։ Ես հավատացյալ եմ, ես եկեղեցի կերտամ, ես քրիստոնյա եմ, բարապաներն ասող ամենը։ Քանի որ հոն չի քախտիկը, քախտիկը Հիսուսի ցայնը լսելն է։ Հիսուսի ցայն լսողն է, որ պիտի փրկվի, պիտի ազատի, պիտի օրտնվի, պիտի քալե, պիտի կորձե, օրտություններ պիտնե, Հիսուսի ցայնը լսողը։ Հալելույա։ Եվ ես ցեզ գսեմ, ցեր կամ իմ հավատքս ոչինչ է, եթե Հիսուսի ցայնը չի կարենամ լսելը։ Հալելույա։ Եվ ցածի լավ լավ լուրմը, Հիսուս եկավ, որ Աստվածային ցայնը մեզ հասցնի։ Ուրեմն կարելի է։ Ամեն։ Ամեն։ Մեմը ծապտվեք, պատմվեք դիրոջ։ Քանի որ ես ցեզ եսեմ, թերևս մեր հայրը այսօր կարևորությունը շատ չեն տեսնել, բայց ուրիշ աշկերուկով գացեք, որ Հիսուս Աստված եւ այլն անանք բաներ չի գա եւ մարդիկ ինչեր գնեն, ինչեր գնեն, որ Աստված իրենց ցայնը լսի։ Ինչ զողողություններ գնեն, ինչ սպանություններ գնեն, իրենց զավակները երբեմն գմորթեն, որ Աստուծո արժեվ զոհաբերություն ունեն եւ այդ մարդկոց եւ որ ասես, անոնք պետք չէ էլ, Աստված եկավ, Հիսուսը հարգեց, այդ բաները վերջացավ, հիմա Աստված քեզի հետ կուզե խոսիլ։ Այդ մարդը գիտեք ինչ կսե։ Վայ, կարելի է միտե Աստված ինձ հետ խոսի։ Այո, կարելի է Հիսուսով եւ այդ մարդը կուրախանա։
Անոր համար օդարները, որ Հիսուս ճունին, որ քրիստոնյական այսպես մեր նման, հայերուն նման քրիստոնյական մտնոլորտի չէ, շատ ավելի շուտ կբաշխարեն Հիսուսը գտնունին, քան թե մենք։ Մենք ասենք, մենք հո, քրիստոնյա, մենք հո, Հիսուս հո։ Ուրեմն այս կարևոր գեթը, Աստված եթե մոդենա քեզ տուն գայրիս, Աստված հրգեց միածին որդին, որ ինք խոսի և տուն լսես և փրկություն գտնես, հալելույա, ամեն, անո Հիսուս կսե, ես եմ թուրը, ես եմ պարի հովիվը, ես եմ ճանապարը, ես եմ ճշմարտությունը, ինչ որ գուզես Աստվածային Հիսուսով գանցնի, հալելույա, և ահավասիք, որ Հիսուս գուկա, և գսե, ան որ ինձի լսե, արդեն քաղնիկը կտավ, Փառք Տիրոջ, Հիսուսի ձայնը լսել, հիմա պիտի ասես, ոնց ձայնը լսեմ Հիսուսի, ես ձեզ ասեմ, այս ականջը երբեք չի լսեր Հիսուսի ձայնը, ամեն, ինչու, քանի որ ֆրեկանս, գիտեք ինչ ասել է ֆրեկանս, ինչպես եմ հայերենով, տելեֆոններ ֆրեկանս ունին, բաներ, որ իրարություն, հա, գաբեր, ասենք, էլեկտրական գաբեր կամ ինչ գիտեմ, ինչն է, հասկացակ կարևորանի է, տելեֆոնի գաբերը օրինակամա ֆրեկանսներ ունին, օրինակամա, ես ձեզ եմ ասեմ, հա, լավ լսեք, երբ որ մեկ գերտակ բժշկի և ականջի ոն որ կացերը, պրոբլեմ ունեցերը գիտե, ականջի մեջ փամը գտնե և ցայն մը գլսեցնե քեզի, գելը, դեղ մը գա, որ ինքը գզարնի, բայց ցույց չես լսեր, ինքը զանգ դալիս է ցայնը, դու չես լսում, ինչու, քանի որ քու ուղեղիտ ֆրեկանսին համացայն չէ էլ, բայց անասուններ կան, որ պիտի լսեն այդ ցայնը, շուները, գադուները երբեմն, գիտեք, երբ միանգամ են գցած կրդեն, եթե ուշարթյուն ռադիոյ, անոնք ցայմը գլսեն, որ դու չլսեցիր, իրենց ֆրեկանսին մեջ դու չգաս, նույն բաննալ, այս մեր գլուխները, մեր մարմինները, աստվածային ֆրեկանսները երբեք չլսեր, դեղ մգա, որ գոճակ մը ունիս, այդ գոճակը պիտի փանաս, որ լսես, այդ գոճակի մասին պիտի խոսիմ ձեզի, կամ այդ գոճակը չի փանաս, մինչև արդութուն նստի լսես, ես հավատացել եմ, ես բամնա չգա, ոչ մեկ բան գրնաս ստանալ աստվածային, ոչ մեկ ըսկացում, ոչ մեկ զորություն, ոչ մեկ ուղություն, և քո մեղքերուտ մեջ կմնաս, ամեն դարի նույն բանը, հա, նույն բանը, քանի որ ցայնը չեկավ, Հիսուսը ասավ, երբ որ իմ ցայնը կլսեն, իմ ոչխարներս, իմ քարնուկներս, իմ ետևես պիտի կան, իմ ցայնս լսեն, ես իրենց պիտի տան իմ ուսելով, որ իր ցայնը լսեմ, ես ուրդեղները պիտի տամ, ես մեծ օրդություններ պիտի ապրիմ, եթե իր ցայնը լսեմ, ես ուրեմն փրկություններ պիտի ունենամ, իր ցայնը լսեմ, ես պիտի ազատագրվիմ իմ մեղքերես, իմ գաբանքներես, քան ներդ գաբանքներ ունիք, որ նույն բանի մեջ ամեն օր կվերաթարնակ և գինակ, հալելույա, բայց Հիսուսը ասավ, իմ ոչխարներս, իմ ցայնս կլսեն և կազատագրվին, ուրեմն եթե դու ազատագրված չես, ասելով իր ցայնը չես լսած, դամ չես ուզեր լսել, հա, շադերգան եգեղեցի չեն կար, գիտեք ինչու, ասես մեր նման եգեղեցիներ, քանի որ գխանքարվին, ամեն, ասվածային ցայնը գլսեն, գսեն վայ, աստիկա չեն կար, աստիկա չէ, ախպերս, մենք հանքիստ ենք դունը, ես դունը գաղոտեմ, բատվերի ջան, մինագս ես դունը գաղոտեմ, անշուշ նորմալ եմ, չուզեր խանքարվիլ, բայց աստված իր սուրբ ցայնը մեզ կհասցնե, որ մենք խանքարվինք եղբայրներ քույրեր, ամեն, եթե դու չի խանքարվիս, ասելով աստվածային ցայն չեկավ մեջդ, դունքո մեջդ ասերես, ինչ լավ եմ ես, ես լավ մարդ եմ, ազո արջև, ով լավ է մեր մեջ, աստեղենը սկսիր միջև անդեղ, ով լավ է, ազո ներգայության մեջ, անորմը Հիսուս եկավ, լավ լսեցեք ինձ, իր խոսքը դալով, որ իրեն հետևողները, իր ցայնը լսողները, իրեն հետևին, իրեն հետևելով, այստեղ կարևոր բան կբադահի, մեկ լամ Աստծո հետ, շատ մեծ զորավոր խոսք է, հուսամ կհասկնակ, ինչ կսեմ, նայցեք, ինչպես կսե ես, Հիսուս իր մասին կխոս, ինչպես ես հորը հետ մեկ եմ և գճանչնամ հորը, այնպես ալ ինձի հետևողները ինձի պիտի ճանչնան, այդ շապ, նայցեք, ինձ զորություն կա, հայրը և որդին, որ չապ գճանչնան իրար, որ չապ, մեկ են, անչապ որ մեկ են, անչապ որ մեկ են իրար գճանչնան, մեկ են, Հիսուս կսե, ան որ իմ ցայնս լսե, ինձի հետ մեկ պիտի լա, ինչպես ես եմ հայրը մեկ են, ալելույա, ամեն, նայցեք ինչպես զորություն կա, ասել է, որ ցայն լսելու մեջ, ուրդեղները ինձի կդանի, եթե Քրիստոսի ցայնը ես պիտի լսեմ, ասել է, որ ես գրակ պիտի լամ, եթե Քրիստոսի ցայնը պիտի լսեմ, ասել է, Հիսուս հետ մեկ պիտի լամ, ինձի կդեսնես, Հիսուսը կդեսնես, դեղ մը գերտամ Հիսուս հետ ես կուկա,
Ցերքս կփարձամ Հիսուս կփարձացնե։ Գո խոսեմ Հիսուս կխոսի։ Հալելույա։ Ինչու այս բանը ասավ դերը։ Բայց քախնի քուր է։ Լսես։ Եվ ցեզի բարի լուր գտամ։ Ամեն ով որ ուզե լսել, պիտի լսե։ Որ չաբալ մեղավոր ես, որ չաբալ դգար ես, որ չաբալ փոքր ես, եթե ուզես լսել, պիտի լսես, քավ դերը գսիրեք ես։ Դերը ուզեք ես ատեն դուրս անել։ Փանջիկա 5 դագարանի մեջ ներ, որ դու այո դու ոչ, դու այո դու ոչ, բայց նոր դագարանի մեջ գսե, Աստված ամենպես սիրեց աշխարը, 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 դու ալգասես ալգամ մեջը, աշխարը, որի միածին որդին դվավ։ Այսինքն բոլորին համար Աստված պատրաստ է լսեցնելու իր ցայնը եւ անդեղեն դուրս անելու եւ իրեն մեկ անելու հորը հետ։ Հալելույա։ Ասի երկրորդ կարոզնի, հա։ Քիչ մշուն չառնեմ, երրորդն է։ Հա, իմա պիտի կամ, չէ, հոն է գետրոնը։ Չեզի պիտի սորվեցեմ այսօր գոջակ։ Գոջակ, որ այդ գոջակը փանաս, հալելույա։ Հիմա, երրորդն է, հա։ Քույրս ասավ, եթե գոջակը չփանաս, լույսը չի վարիր։ Գոջակը չփանաս, փանը վերջելն էր։ Գոջակը չփանաս, դուրը չի փածվիր։ Գոջակ, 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 նույն փանալ հավատքի մեջ գոջակ մգա, որ պետք է կորցածես այդ գոջակը։ Եթե չի կորցածես, փանալ չդար։ Նայեցեք, աստեղ լավ լույսեր ունենք, դերորդն է, հալելույա, ամեն ինչ լավ է, հա, գվարի գոր։ Եթե ես արդու այստեղ գոջակին չսղմեի, դուք բոլորդալ մութի մեջ պիտի լայք։ Լույսը հոս է, ամեն ինչ լավ է, գեղեցիկ է, բայց մեկը սեղմեց։ Այդ սեղմելն է կարևոր գոջակը, որի մասին մենք խոսիմ։ Ուրեմն ետ վերադառնանք։ Եթե գուզես տուն երկնային ֆրեկանսներով ապրիլ եւ Հիսուսի ցայնը լսել, պետքություն ունի այդ գոջակը փանալ։ Եվ այդ գոջակը ինչ է։ Մեկ բան՝ հավատք։ Հիմա ի՞նչ հավատք։ Հիմա բոլորս ասենք, որ մենք հավատք ունենք, չէ՞։ Կնա մեկ հատ դերմը, որ հայ գալեցուն, հայրու մասին խոսին, ուրիշներու մասին ի՞նչ խոսին, մեր մասին խոսին։ Հայրուն որ գերտած, կես հավատք ունի։ Հա, գլա միտա չունենամ։ Հա։ Հա, ախբեր ջան, հավատքի մասին քավատնինը բարձացնեն, հալելույա գսեն, քավատով եւ այլն, հա, հավատք ունին մարդիկը։ Հավատք ունին փառք Աստված եւ այլն, հավատք ամենալ փառք Աստուծո, հա, լավ ասենք, լավ ենք, հալելույա, փառք, փառք։ Հիմա այդ հավատքի մասին չի խոսքս։ Այդիկա ֆոլկլորիկ է, ֆոլկլորիկը գիտակ, փառակիտություն։ Հա, այսօր շատ երկրից են, լավ ես փառք Աստուծո։ Ինչս էլ է չգիտեր փառք Աստուծո։ Կամ ինչ իր իմաստը ինչ է չգիտեր, բայց փառք Աստուծո։ Գահավատաս, յա գահավատամ։ Եկեղեցի գերտան, զադիկե զադիկ։ Մի հատ օրինակ մտամ, շատ շուտ պատմեմ ասիգա։ Հալեր ժամանակ ունինք, շատ շուտ պատմեմ։ Մի հատ հովիվը իր թաղական մի հատ երդասարտ մարդումը գտեսնե։ Գսե ախբերս է, ուր ես, եկեղեցի չես կար։ Կաֆե գերտաս, գսե միշտ ամեն գիրակ եզը կաֆեն գտեսնեմ։ Եկեղեցի չես կար գիրակ օրերը։ Հիմա գսե, չէ գսե, հովիվ ջան գսե, ես միշտոս եմ։ Հա, միշտոս ես, բայց գիրակի չես կար, կաֆե գերտաս ամեն գիրակի։ Հա, գսե, չէ գսե, ես գսե, գիրակի է, գիրակի գսե, կաֆե գերտամ։ Գիրակի է, գիրակի։ Եկեղեցի եպ կուկաս գսե, զադիկե, զադիկ, զադիկե, զադիկ գսե։ Հալելույա։ Հա, մարդ զադիկե, զադիկ եկեղեցի ու կայրը նմար եկեղեցի գերտա։ Հասկնակ ինչպես, ուրեմն ասեմ էր հավատքը։ Հավատք է, ասմարտը հավատք ունի, հավատ իրենս էս հավատք է, այդ հավատքի մասին չի խոսքը, այդ գոջակը, որ քեզի Հիսուսի ցայնը պիտի լսեցնե, այս հավատքը չէ։ Ասի կամ մորցեք, այսօր մասին մի խոսիկ։ Այդ հավատքը, որ քեզի պիտի փանա, որ դուն պիտի պատրաստվես սկիզբեն Աստծո ցայնը լսելու։ Նայեցեք եղբայրներ քույրեր, լավ հասկացեք, Աստված բոլորովին դարբեր մեծ մեծ սուրբ է։ Քու միտքը, քլուխը, սիրդը պիտի պատրաստես դիմավորելուց ինք։ Պիտի պատրաստես։ Ասանք, չէ, հա։ Ինչ գիտեմ, եթե հիմա օրինակ մենք հայ ենք, եթե խաշ պիտի ուտենք օրինակ համար, հա, մեկ օր առաջ արդեն կպատրաստվենք մեր մեջ, որ վաղ առավոտ խաշ պիտի ուտենք, հա։ Հալելույա։ Պատրաստություն մը գա։ Նույն բանը հոգեբ սկիզբեն պիտի պատրաստվես, որ դուն պիտի մտնես, պիտի խոսես սուրբ Աստծո հետ։ Այս գլուխը, որ փոքր անցողական մի քանի գրամնոց ուղեղ ունիս, այդ մի քանի գրամ ուղեղը պիտի պատրաստես, որ Աստուծո սուրբ Աստուծո ցայնը լսես։ Ուրեմն այն պատրաստությունը հավատքի քայլ է։ Հավատք ունենալը ա դե որ դու գտնես մի ռոբե այսպես, եւ դու գես գսես հիմա ես դիրոջ հետ խոսակցության մի դես գսիմ։ Հիմա ես պիտի ստանամ իր մե, եւ ինչ որ ստանամ,
Ինչ որ ասե, որ խոսքը որ դա, ես Այոբի դսեմ։ Ասի հավատքը։ Սկիզբեն ես կպատրաստվիմ, որ Տիրոջ ցայնը լսեմ, եւ ինչ որ ալ ասե, ես Այո ասեմ։ Եվ ոչ թե դու խոսիր նայեն աղբեր ջան, եթե համացայնը կխոսենք կնենք, եթե ոչ։ Հա, դա։ Դու խոսիր մեհատ նայեն, դու խոսիր մեհատ ասված ինչ ուզում։ Հա, չի աղբերս, էդի գա ինձ հաշվի չի կար։ Էդի հավատ չի։ Ուրեմն հավատքի գոճակը այն է, եթե գուզես Տիրոջ ցայնը լսել, սկիզբեն դու պիտի ասես, ես պատրաստ եմ, ինչ որ ասես, ուր որ խոսես, ինչ բան որ գոհոսքը տա, ես անոր Այո պիտի ասեմ առանց մտածելու։ Ասոր գսեն հավատք։ Եվ երբ որ քո միտքդ հոգիդ սիրտդ պատրաստեցիր այնպես, այդնը վստահ եղեք, որ Տիրոջ ուրույնը պիտի ստանաք։ Ասոր գսեն հրաշք։ Դերը խոսելու կսկսի։ Օթային այսպես միկրոֆոնով չէ, բայց սրդիդ մեջ։ Գոսկնաս դեր ուր գուզե դանիլ քեզի, բայց սկիզբեն պատրաստ պիտի լաս Այո ասելու չմորնա գալի, հա։ Ամեն։ Երբ որ Պետրոս այդ պատմությունը որ գիտեք, Կորնելիոսին եւ Պետրոսին պատմությունը գիշեք ինչ եղավ։ Կորնելիոսը հույն էր եւ Աստված հայտնվեցավ իրեն դեսիլքով եւ ասավ Պետրոսին կան չէ, քեզի Աստծո մասին բաներ պիտի խոսե, պիտի սորվեցնե։ Եվ Կորնելիոսը որ հույն էր, մեծ հարուստ էր, իր դունը հապակեց բոլոր իր բարեկամները, ընկերները, սիրելիները հավաքեց դունը նստեցուց, անորմալ ես գահավադամ դնային ժողովներու, հա, լավ բան է դնային ժողովը։ Դունի մեջ ամենալ նստան, ասանք սիրուն եւ ասին Պետրոսը թողկա։ Ուրեմն երբ Պետրոս ներս մտավ այդ դունը, Կորնելիոս Պետրոսին ասեց, Պետրոս ջան ասեց, նայր, Աստված ուզեց որ դու գաս եւ մեզ խոսաս։ Մենք ասեց, պատրաստ ենք, ինչ որ գսես, պիտի հնազանդենք։ Սկիզբեն, ինչ եղավ, հազիվ Պետրոս բերանը փացավ 5 րոպե, ինձ պես մեկ ժամ չի կարոզեց, հա, 5 րոպե, հազիվ 5 րոպե բերանը փացավ, սուկիր գսե որ երգինքեն գսե Սուրբ Օքին տապեցավ ամենու վրա, հրաշքներ եղավ, լեզուներով խոստան փաներմ եղավ, մարդիկ գսի վայ վայ վայ, Աստված եղավ, հա, նորմալ է, քանի որ դու պատրաստ ես ստանալու, քանի որ սրդիդ մեջ դու գսես ես հնազանդ եմ դեր, մարդը գոճակը փացեր է, Եվ որ գոճակը բացիր, Աստված խոսելու կսկսի։ Հալելույա։ Ուրեմն Հիսուսի նպատակը այն խոսքը հասցնելն է քեզ, որ դու իր խոսքը լսելով ազատագրվես քո մեղքերից, ազատագրվես քո դգարություններից, ազատագրվես քո հիվանդություններից, քո չղային վիճակներից, քո դգար բաներից, ասոր անոր մասին վատ բաներ մտածելու ես բոլորովին փոխվես, Աստվածայինը գուզե հասցնել քեզի, բայց անոր համար գոճակդ պիտի փանաս։ Հալելույա։ Լսել Հիսուսի ցայնը քեզ պիտի տանի երկնային օրդություններու մեջ։ Եվ այդ Հիսուսը սիրելի եղբայրներ գրել գոհոսի մեզի հետ։ Նայեցեք, ամեն անգամ որ եկեղեցիկ ուքանք, ճաշտամունքի միասին, չէ՞։ Հիմա դու գրնաս կալ հյուրիպես, ասես երթամ նայեմ ուր նստիմ, դամ ուր չի նստիմ, հա՞, անորքով չեմ նստի, անորքով չեմ նստի, հոնգը նստիմ, հա՞, օրինակի համար, դամ գուկած գսես ես երթամ արագ շուտ դեղս նստիմ մեկը չարածեն, ասանք մտածումներով գրնաս կալ, վալա, ասանք մտածումներով գրնաս կալ, եւ ես քեզ ասեմ, փամը չես ստանա դիրոջմե։ Դե, ինչու՞։ Քու գոճակդ փաթչի։ Քու գոճակդ ուրիշ բաներով կսփաղվի։ Երբ որ դու գիտես հոգևոր բաներու մեջ, որ Հիսուս պիտի խոսի, հավատ գասի, չէ՞։ Չէ՞։ Ես վստահ ամեն անգամ աշտամուկ կպատրաստեմ, որ արդու գաղոթենք խումբով եւ ես գիտեմ, որ այդտեղ այդ օրը դերը պիտի բաներ մնա։ Անգ եթե գասկած ունենամ, ես դու նսկել եմ գանկիս կնեմ ախպերս։ Դա հավատամ, որ իմ Հիսուսս բարի հովիվ պիտի առաջնորդ է ամեն մեկուս բարի դեղեր։ Եվ այսօր այդ միջոցն է, միջոցը, որ դերը պիտի կործացի։ Եկեղեցի միջոց է, աշտամուկը միջոց է, որ դերը պիտի կործացի, ծև մնե, որ դերը պիտի դա քեզի, որ դուն այդ մեջ են լսես Տիրոջը։ Հալելույա։ Երբ որ սուպ գիրկը բառն գփանաս, անոնք որ գգարտան, հա, անոնք որ չեն գարտան, շուտ գարտալու սկսեցեք։ Հադոր մասին նորմը գխարոզեմ քեզի, քանի որ ես կհավատամ, երբեմն եղբայրներ քույրեր կան հավատացյալներ, որ սուպ գիրկ չեն գարտան ամեն օր։ Յանի աչքս ցեզի դեստե որ մեկ օր սուպ գիրկ չի գարտացեք, մազեն մի պետեմ։ Գիտեք ինչու։ Գիտեք ինչու։ Քանի որ սուպ գիրկին մեջ Աստվածային խոսքա։ Դու ինչպես Հիսուսի ցայնը պիտի լսես այն օրը, եթե սուպ գիրկին դեռ չնաս։ Դու ինչպես պիտի առաջնորդվես բարի հովիվով, եթե սուպ գիրկին դեռ չնաս։
Ամեն ուրեմն դու ով ես որ դու քեզ առաջնորդես լավ դեղեր բարի հովիվն է քեզ պիտի առաջնորդե Ինչպես Զայլատքեն կմստի հա հալելույա Փառք Տիրոջ ես փառք ուտամ Տիրոջ իմ զայլատքը շատ չէ շուտ պետք է վերաթարամ ցուպ գիրքին հա չեմ վստահիր իմ վրաս որ ասեմ որ երեք օր չի գարտամ վնաս չունի արդեն շատ բաներ գիտեմ չէ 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 շուտ կվերաթարամ զայլատքին կմստի հալելույա շուտ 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 Տիրոջ մի ստանամ իր խոսքը պետք է ինձի խոսքը քանի որ ինքը իր ցայնը պետք է դա որ ես ապրիմ ոչ թե 70-ներով ես կապրին հա հալելույա Կաբրին փողի եմ դեմ վազելով, դունի եմ դեմ վազելով, թրամի եմ դեմ վազելով, քոր, դիգա ինչ ա, դա 70-ներն անակն է, շունը հadis գտես է շունը, փողոցի մեջ կկալե, մեհա գիմը գտեսնե Երևան գերտա, մեհա ոսկոր գտեսնե Երևան գերտա, ուրիշ բան չունի։ Բայց մենք, որ աբրած մարդիկ ենք եւ գուզենք ապրիլ ճշմարիտը, մենք պետք է լսենք երկնայինը, որ իր խոսքով կանենք։ Ուրեմն միջոցներ, սուբկիրք կարդալը միջոց է, եւ որ սուբկիրքը տփանաս, բիդեսես որ նայմ դեր ինձ ինչ պիտի այսօր։ Եվ ոչ թե նայեմ ինչ է պատմությունը Հիսուսի։ Ուզեք պատմություն պատմեմ, պատմեմ ցեզի։ Նա բզդիկներ իման երեխաները ներսը պատմություն կպատմեն իրենց Հիսուսի։ Ուզում եք գնացեք նստեցեք պատմություններ գլսեք։ Բայց եթե որ դու գարթում ես եւ ասում ես իմ դերս իր ցայինը պիտի դա։ Հալելույա։ Իր ցայինը պիտի դա եւ իմ աղդոտ մարմինս պիտի մաքրվի, իմ աղդոտ միտքերս պիտի նորոգվին։ Ուրեմն ես Տիրոջ պատրաստ եմ սկիզբեն ինչ որ ասես դերես Այովից եմ։ Հալելույա։ Հենց էսա սուբկիրքը, աղոտքը, եւ որ գաղոտենք, անկիր աղոտներ չնեք, հա։ Անկիր աղոտք։ Եվ որ աղոտում եք, մտնում եք Տիրոջ, ես պատրաստ եմ դեր։ Ինչ որ ասում ես, ես միտեսեմ, այո, քանի որ ցունն է թակավորությունը կոննե, զորությունը կոննե։ Ես քեզ գոհավադամ, բարի հովիվն ես։ Խոսա դեր, ես կուզարադեմ, ես կուզեմ լսել, ամեն բանի մեջ պատրաստ եմ այո ասելու քեզի։ Այս բոլորը ձեր գնոպկաները բացում եք, հա։ Հալելույա, գնոպկան ասկացակ։ Ռուսերեն ասեք, հա։ Կոճակը, կնոպկա, հալելույա։ Սեմոն, լավ է։ Թողնեմ, գնանք։ Քարոզը հասկացակ։ Երեք շաբթի երեկո պիտի շարունակենք աս քարոզը, ստեղ ժամը 8-ից կեսին, ով որ գուզե թող կա։ Ուրիշ գետի մասին պիտի խոսիմ ցեզի, որ ինչպես Աստված գխոսի մեզի, Աստված գխոսի մեզի վիճակներուն մեջ։ Տարբեր վիճակներ։ Ես հավատամ, որ Փախտ չի գա։ Գիտեք փախտ։ Փախտի պերմամբ եկան գստեղ նստանք այսօր, հա։ Աման փախտավոր ես այսօր ինձի դեսար, հա։ Օրինակի համար, փախտի պերմամբ փախտավոր ենք, հա, փախտը եկավ, փախտը գնաց, հա։ Այդ հարցեր ալգան մեր հայերը սուրճ գփանան գնային, կաֆե գնային եւ այն ամեն սատանական բաներ են, անոնք որադոր մեջ մտերեն շուտ դուրսել են Հիսուսի անունով, որ ավելի չքան թվի դունդ։ Փախտը չի գա։ Ես կհավատամ, որ ամեն վիճակի վրա Աստված գիշեր։ Ամեն։ Ուրեմն ես փախտի ֆերմամ չեմ ապրիր։ Երբ որ քայլում եմ ջամփան, մեկումը դեսա չեմ ծեր, վայ փախտի ֆերմամ, չէ, Աստված այդտեղ բերեց այդ մարդը ինձ հետ բաներ մը միտնե։ Երբ որ ցավ գուկա իմ ցանկիս մեջ, տարաբանք գուկա, խնդիր գուկա, մտա հոգություն գուկա, փախտի ֆերմամ չէ։ Ամենը ունի իր նպատակը։ Եվ ի՞նչ է իր նպատակը։ Մեկ բան, որ Հիսուսի ցայնը լսես։ Ուրեմն ես եւ դու մենք գալիս ենք փորձում ենք այդ վիճակը լուծել, չէ՞։ Վազում ենք այստեղ, վազում ենք այդտեղ, այդ հարցը լուծենք, այդ խնդիրը լուծենք, բայց դեր ասում է, չէ, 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 լուծումը չէ նպատակը, իմ ցայնը լսելն է նպատակը։ Ուրեմն հավատացյալը այն անձն է, որ ամեն ռոբե, ամեն մարդոց մե, ամեն վիճակներուն մեջ ականջը բաց Հիսուսի ցայնը գլսե, գփնդրի։ Ուրդերից Հիսուս խոսում այսօր ինձ հետ։ Հալելույա։ Քանի որ ես կհավատամ, որ Հիսուս ամեն վիճակներուն մեջ են ինձ հետ պիտի խոսի։ Ուրեմն ես ամեն վիճակներուն մեջ։ Հալելույա։ Ամեն վիճակներուն մեջ։ Նպատակը Հիսուսի ցայնը լսելն է։ Նպատակը լավ ապրելը չէ։ Քանի որ լավ ապրելու համար Հիսուսի ցայնը լսելով պիտի ապրիմ։ Գարտացինք Հիսուս, ես բարի հովիվ, դուք իմ քառնուկներ, ես ցեզի հետ կխոսիմ, դուք ինձ գլսեք, ինձ գհետևիկ, ինձ հետ մեկ կլակ, եւ ես ցեզ գազադեմ սատանայի ջանգերեն, եւ ցեզ ես գազադեմ եւ օրտություններ գտամ։ Ասե իմ ցանկիս նպատակը։
Amen. Ուրեմն ես գնահատում Հիսուսի ցայնը լսել եւ անորմով ժամանակս անցնել, կամ ես իմ ցանկս այնպես անել, որ ինչպես ընեմ, որ այսօր Հիսուսի ցայնը լսեմ։ Սուրբ Գրքալ, եկեղեցի քալ, եղբայրքուրերով հետ խոսիլ, ասի է իմ ըրած բնդրելիք բանաս։ Ես ասորմով պետք է սպաղվիմ, քանի որ Հիսուսի ցայնը լսելով պիտի գիտնամ, թե վաղը ինչ պիտի անեմ։ Հասկնակ, շատերը ձեր ցանկը գարաշնորթեք, որ Վաղաս պիտենք, հետո անպիտենք, եթե աշչնենք, ասանք չլար, ուրեմն մենք մեր ցանկը գզեդերենք եւ հետո գհուսախապվինք։ Գիտե՞ք ինչու։ Քանի որ թունք ու ցերկովը չնեցիր քո ցանկը։ Պիտի հուսախապվես, թունչես ասված։ Բայց որ Աստված գշնե իմ ցանկս, ես եղբայրս քույրս, գիտեմ, բարի հովիվ ինձի, բարի դեղեր կտանի։ Հավատ կսանի։ Կնոպկեն որ գփանամ հավատքի, հենց էսա։ Պատրաստ եմ Հիսուս ջան, ինչ որ խոսքդ գսե, ես այո ասեմ։ Առանց բազար գսեք, բազարությունն էլ, հա՞։ Բազարություն հասկացաք։ Չէ, թրքերեն գսեմ բազարլղ։ Հա՞, արև դուր չէ, բան, մեկը գսեք 20 եվրո, ուղղեց չէ 15 լանը գառնեմ, ինչ գսեք ադոր։ Բազար գնենք, հա։ Ազդու այդ բազարություն չկա։ Հավատքը գսե, ինչ որ ասում ես, ես ասում եմ այո։ Չկա, այդ դալիս ես ամանասալը ներն է, ինչ լավ գլավ, չէ։ Չէ։ Այո, դես, այո։ Ինչպես։ Այո, սակարգել, այո, մերսի, շնորհակալ եմ, ապրես։ Մա բարը կնաց, հա, թրքերեն խոսեցանք, ֆրանսերեն խոսեցանք, արաբերեն խոսեցանք, հայերեն ալ գոհսինք, Հիսուսի անունով։ Այստեղ լեցուն լեզուներով եկեղեցի է։ Բարսկերեն ինչ կսեմ բազալին, սակարգելին։ Հա։ Բազար մի կոնե։ Ահա։ Բազար մի կոնե։ Հիսուսի անունով չի գա, բազար մի կոնե։ Աշչապ եղբայրներ քույրեր, ես միանց եզի երկու համար գարտանք միասին, երկու համար։ Մեկը հայտնության գրքին 3-րդ գլուխը 20-րդ համարը։ Եթե մեկը գրնա միկրոյով գարտալ, ուրախ կլամ։ Հայտնության գլուխ քիրք 3-րդ գլուխ 20-րդ համար։ Իսկ մյուսը Եբրայցիս 3-րդ գլուխ 15-րդ համար։ Ով գուզի գարտալ։ Հա, միկրոյով, բայց որ մեր սիրելի եղբայր քույրերը, որ գհետևին մեզի, ինտերնետով կարենան լսել։ 3:20 Եբրայցիս 3:15 Երրորդ 20, չէ՞։ Ահա ես դրան արջին կանգնած եմ եւ թակում եմ։ Եթե մեկը լսե իմ ձայնը եւ դուրը բանա, կմտնեմ նրա մոտ եւ ընտրի կանեմ նրա հետ եւ նա ինձ հետ։ Ամեն։ Ինչ կնե Հիսուսը խոսողը, Հիսուս գսե ես դրան մոտ կանգնած եմ, ինչ կնեմ։ Գտագեմ։ Բայց ինչ անելու համար։ Ներս մտնելու համար։ Եւ ընտրելու համար։ Ընտրելը ասել է մեկը լալ, չմոռանաք, հա՞։ Նպատակը ներս մտնալ չէ, նպատակը մեկը լալ է։ Բայց ինչպես պիտի ներս մտնե այդ անձը։ Հիսուս ինչպես ներս պիտի մտնե։ Երբ որ ներսի մարդը ցայնը գլսե, անդոր գլսե, գփանա, ներս կմտնեմ եւ մեկ կլամ։ Նայեք հանկարծանները, լսել, փանալ, Հիսուս ներս մտնե եւ մեկ կլա։ Նպատակը մեկը լալն է։ Եվ եթե Հիսուս ինձ հետ է, սուկիր գսե իտ Աստված մեզ հետ է, ով գրնա մեզ հագարակալալ։ Եթե Հիսուս ինձ հետ է, ինչու՞ համար մտահոգվիմ։ Եթե Հիսուս ինձ հետ է, ինչու՞ համար խանգարվիմ։ Նայեք, ինչ հանկիսյան կապրիմ, եթե Հիսուս ինձ հետ է։ Ամեն։ Եբրայցիսը 3:15 գնացինք։ Չէ, միկրոյով։ Քանի որ գսվի այսօր, եթե անոր ցայնը պիտի լսեք, ձեր սրդերը մի խստացնեք, փարգացնելու ադենին մեզ։ Ահա, մերսի։ Եթե անոր ցայնը գլսեք այսօր, սրդեն մի խստացնեք։ Ցայն լսել գա, թուրփանալ գա, ցայն լսել գա, սիրտ խստացնել գա։ Եվ աշտեղ ես գիտեմ երկու տալ կանա։ Լսեցիր նույն ցայնը, դիրոջ նույն կարոզը, որոնց ձեր մեջ գփանան, որ դեր ավելի խորանա, որոնց ձեր մեջ գխստացնեն։ Խստացնել ասել է միայն ասկան դեր Աստված, ավելի չէ։ Միայն ասկան, ավելի չէ, ասի խստացնել է։ Ես պիտի աղոթեմ, որ բոլորս մեր սրդերը բացած լսենք, խորանանք,
միանանք եւ թույլ տանք որ Տերը իր զորությամբ մեզ առաջնորդի բարի հովիվ նման ամեն ուրեմն ցեր գոճակները բացեք եւ հիմա աղոթենք հարեւոտքի ելեք Հիսուսի անունով Շնորհակալ եմ Տեր այսօրվա այս խոսքերուն համար որ գուդաս ամեն մեկուս Տունես ճշմարիտը Տունես բարի հովիվը Տունես սուրբը Ները մեզի ամեն անգամ որ գմոդենանք քեզի դգարությունով կամ ավելի խաղով Դու սուրբ ես Տեր Շնորհակալ եմ Հայր որ գլսես մեր աղոթքը ոչ թե քանի որ մենք արժանի ենք այլ քանի որ դու ուզես սիրել մեզ Շնորհակալ ենք միածին որդին եկավ որ ինք խոսի մեզի իր ցայնը անուշ ցայնը բրգող բրգարար ցայնը բժշկող օրդնող դուրս հանող ներող ցայնն է որ մեզ հոս Աստծուց միջև այսօր եթե Հիսուս չլարով դեր մենք այսօր բոլորս գործված էինք Անորոմա պարկու դանք մենք քեզի դեր որ միածին որդին ղրգեցիր Հիսուս Քրիստոս որ ինք խոսի Եվ հիմա մենք դեր գփանանք մեր սրտերը։ Ինչ որ դու գսես, մենք այո գսենք դեր։ Մեր յանքը լման քեզի։ Լման քեզի։ Մաքրեմ ես դեր։ Արթուն ծուր մեզ դեր։ Եվ առ անուս ցայնդ լսելով մեզ միշտ բարի հովիվի նման առաջնորդե, ինչ որ դու խոստացար։ Ես ով դեր գորոշեմ Հավատքով միշտ սպասել եւ տեսնել ինչ ունիս ասելիք ինձի ամեն վիճակներու մեջ ամեն մեգուն տարբեր փերաներով եւ ամեն խնդիրներով եւ ցավերով քանզի գուզես քուցայնդ լսեմ եւ քուցայնդ կլսեմ գազադա կրվիմ քուցայնդ կլսեմ կմակրովիմ քուցայնդ կլսեմ կնորոգվիմ Եղբայրներս, քույրերս, ով դեր բոլոր մեր հայացք այցել է, անոնք որ դուներուն մեջն են, իրենց ալ այցել է, հիմա այս րոպեին, որ կհետևին մեզի Սուրբ Հոգի օձումն ու տապե, մաքրե և սրբե, նորոգի և բժշկե, մենք կհավատանք դեր, կհավատանք, որ դու մեզի համար խաչվեցար, կհավատանք, որ հարություն արիր, և կհավատանք, որ Սուրբ Հոգիով գործես և կուզես գործել ամեն մեկուս կյանքի մեջ, Փառքը լինի միայն քեզի, Հալելույա. Amen.